Tnayin ashxatanq, Francais, das 12. Un cube. Khoranart. Un pastek, zmeruk. Un kok, akhagagh. K, inch, ki, ov. Un cube, khoranart. Un kok, akhagagh. Nikola, un pastek, zmeruk. Un kert. Cartes, Marc, Lucy, Alice. Marc desin în coc. Marc nekarume akhagagh. Chi desin în coc? Ove nekarume akhagagh? Marc desin în coc. Marc nekarume akhagagh. Nicola desin în cube. Nicolan nekarume khoranart. Nicola desin în cube. Nicolan nekarume khoranart. K desin Nicola, inch e nekarum Nicolan? Nicola desin în cub. Nicolan nekarume khoranart. Denis ferm la fenêtre. Denis pakum e patuhana. Ki ferm la fenêtre? Ove pakum patuhana? Denis ferm la fenêtre. Denis pakum e patuhana. Monique desin în arbre. Monique nekarume tsar. Qu'est-ce que c'est? Inch e sa? C'est un arbre. Sa tsar e. L'arbre e vert. Tsarë kanaç e. Kë desin Monique? Inch e nekarum Monique? Vazhdetyun 1. Ekri ki u kë. Grek ov kam inch. Ki aport ën vaz, ov e berum tsaghkamanë? Kë desin Lili? Ինչ է նկարում Լիլին? Վարժություն 2. Կոմպլետ, լրացրեք. Քի դեսին ըն մասկ, ով է նկարում դիմակ? Մաղկ ապոխտ ըն դիսկ, մարկը բերում է սկավառակ. Պոզ դե քեստյոն, հարցեր տվեք. Քի դեսին ըն մասկ, ով է նկարում դիմակ? Քի ապոխտ ըն դիսկ, ով է բերում սկավառակ? Բաժություն 3. Էկրի սենք մո ավեք շ. Գրեք 5 բար, որոնք սկսվում են շ տառով. Այս բարերը ես չեմ գրի, որովհետև դասագրքում մենք ունենք բազմաթիվ բարեր։ Նայեք խաչբարում տրված տառերի քանակի և փորձեք դասագրքից անձամբ գտնել բարեր, որոնք սկսվում են շ հնչյունով։ Բաժություն 4. Վերադասավորիր խորանարդիկները և լրացրու։ Եվ դուք իմանաս մինույի ընկերների անունները։ Այս աշխատանքը նույնպես թողնում եմ, որպեսի ինքնուրույն կատարեք։ Վարժություն 5. Պաղլ, խոսիր։ Կես կսե, ինչ է սա, կի ես, ով է սա։ Վարժություն 6-ը նույնպես առաջարկում է խոսել։ Խոսելու ենք նույն եղանակով։ Տալու ենք հարցը, ապա պատասխանելու ենք հարցին։ Օրինակ, քեզ կսե, ինչ է սա, սետնք խեյոն, սա քանոն է, քի ես, ով է սա, սելու գրամպեղ, սա պապիկն է։ Շարունակությունը կատարեք ինքներդ։